Եթե դատավոր Վահե Գրիգորյանը չի մասնակցելու Ռոբերտ Քոչարյանի դիմումների քննության, նապան նույն տրամաբանությամբ նիստին չպետք է մասնակցեն սահմանադրական դատարանի անդամները, պնդումը հանրային խորհրդի անդամ Ստյոպա Սաֆարյանինն է։ Քաղաքագետը վստահ է, ՍԴ-7 անդամը, այդ թվում նախագահ Հրայր Թովմասյանը, կողմնական են երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին վերաբերող գործերի հարցում։ Անցյալ շաբաթ սահմանադրական դատարանը Թովմասյանի գլխավորությամբ որոշեց, որ նորընտիր դատավոր Վահե Գրիգորյանը կանխակալ վերաբերմունք ունի սահմանադրական կարգը տապալելու համար մեղադրվող Ռոբերտ Քոչարյանի և Յուրի Խաչատուրովի նկատմամբ։ Այդ իսկ պատճառով նրա մասնակցությունն այս գործերի քննությանն անհնարին որակվեց։ Գրիգորյանը եղել է մարտի 1-ի գործով 10 զոհերից 9-ի իրավահաջորդների ներկայացուցիչն ու մասնակցել է հիշյալ գործերի քննությանն այլ դատարաններում, հիմնավորեց սահմանադրական դատարանը։ Քոչարյանի դիմումը վերաբերում է իրեն առաջադրված սահմանադրական կարգը տապալելու մեղադրանքին։ Օգոստոսի 29-ին երկրի բարձրագույն դատականատյանը պետք է որոշի այդ հոդվածի սահմանադրության համապատասխանության հարցը։ Մինչդեռ Սաֆարյանը հիշեցնում է, ՍԴ ներկայիս անդամներից 7-ը 11 տարի առաջ 2008-ին եղել են Քոչարյանի կողքին, այս կամ այն կերպ սատարել նրա արտակարգ դրություն մտցնելու հակաօրինական հրամանին։ Նույն Արայիկ Թունյանը եղել է Ռոբերտ Քոչարյանի աշխատակազմի իրավաբանական վարչության պետը 2008 թվականի մարտի 1-ի դրությամբ, երբ նախագահականում պատրաստվում էր արտակարգ դրության հայտարարելու մասին հրամանագիրը, որի հիմքը հենց մարտի 1-ի գործի առանցքը կազմող 0038 գաղտնի հրամանն է։ Այդ հրամանագրին և այդ փաստաթղթին դրական եզրակացությունը տվել ազգային ժողովի իրավաբանական վարչությունը որպես պարտադիր օղակ օրենսդիր գործունեության, որը այն ժամանակ գլխավորում էր Աշոտ Խաչատրյանը, ով նույնպես նշանակվել է Սահմանադրական դատարանի անդամ։ Սահմանադրական դատարանի մեկ այլ անդամ Արևիկ Պետրոսյանն էլ 2008-ին խորհրդարանի ԲՀԿ-ական փոխնախագահներ մարտի 1-ի երեկոյան ազգային ժողովի հատուկ նիստում բարգավաճի ևս հավանություն էր տվել Երևանում արտակարգ դրություն հայտարարելու մասին Քոչարյանի հրամանագրին, հիշեցնում է Սաֆարյանն ու շարունակում. Ֆելիքս Թոխյանն էլ ոչ պակաս սուբյեկտիվ մոտեցում է դրսևորել, նա ՍԴ անդամ է 1997-ից և 2008-ին մասնակցել է նախագահի թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանի ընտրությունների արդյունքները բողոքարկելու դիմումի քննությանը։ Ինչ վերաբերում է դատարանի ներկայիս նախագահ Հրայր Թովմասյանին, ապա քաղաքագետը շեշտում է նրա անցած ճանապարհը։ Այդ գործի քննությանը չպետք է մասնակցի Հրայր Թովմասյանը, ով մինչև 2014 թվականը եղել է արտադրության նախարար և Ալվինա Գյուլումյանի հետ միասին Սահմանադրական դատարանի մեկ այլ անդամ, որը Հայաստանն էր ներկայացնում որպես դատավոր մարդու իրավունքների եվրոպական դատարանում, կանխակալ ուրեմն գնահատականներ է տվել մարտի 1-ին վերաբերվող քրեական գործերին, ինչպես Մուշեղ Սաղաթելյանի և այլոց գործերն են։ ՍԴ այս անդամները մեծ խաղի մասնակից են դարձել, պնդում է Սաֆարյանը, փաստաբան Տիգրան Եգորյանն էլ նշում է, կողմնակալ մոտեցումից զատ նրանց կայացրած որոշումների իրավազորության հարցն է առաջ քաշվում։ Առհասարակ այս պահին սահմանադրական դատարանի անունից որոշումներ ընդունելու սահմանադրական դատարանի անդամների լիազորությունը բացակայում է, այդ լիազորությունը 2018 թվականի ապրիլի 9-ից ըստ սահմանադրության պատկանում է միայն դատավորներին։ ՍԴ-7 անդամը ոչ միայն փորձում են լեգիտիմացնել նախկին իշխանությունների տեսակետը, այլև անհեթեթ հիմքով գործի քննությունից մեկուսացրել են Վահե Գրիգորյանին, գնահատում է քաղաքագետն ու հավելում. այս պնդումն առաջին հերթին հենց իրենց դեմ է։ Անուշ Մուրադյան, Վաչակամ Պետրոսյան, Լուրեր։